Անում, վայրենություն էին անում, ինչ գործողություն։ Այո, շենքի ներսում էի։ Դուք աշխատակից եք Այո։ Համալսարանի, ինչ պաշտոն եք զբաղեցնում։ Երեք բաժիններ համակարգում եմ։ Որ բաժիններն եք համակարգում։ Անշարժ գույք, համատիրություններ եւ բնակարաններ։ Մեղսագրվող արարքը, որը վերագրվում է Վարդան Ղուկասյանին։ Ես տեղյակ չեմ, ես չգիտեմ ինչ արարք են։ Կոռուպցիոն դրսևորումների Ես երբեք 2000 էլ աշխատել եմ Ղուկասյանի հետ, արդեն 14-րդ տարին է, բայց երբեք չեմ իմացել, որ ինքը կոռուպցիայով զբաղվի, բացարձակ ոչ։ Ինքը իրոք հայրենասեր մարդ է։ Այ ժողովրդին հարցրեք, ժողովրդից կիմանաք իրականությունը, թե ով է Ղուկասյան Վարդանը, թե որպես քաղաքապետ, թե որպես քաղաքացի, թե որպես լավ տղա։ Ասում են քրեա օլիգարխիկ բարքեր են տիրում Գյումրիում։ Երևանի մասին մտածեն օրական քանի հոգու են մորթում, ոչ թե սպանում։ Թող մտածեն Երևանի մասին։ Գյումրիում չկա նման բան։ Գյումրին շատ կազմակերպված, նորմալ, հյուրասեր, հիմնականում տղեկ կապրին ստեղ, տղեկ, տղամարդիկ, ոչ թե Տարածված ձայնագրություն է լսել եք։ Չեմ լսել։ Վարդան Ղուկասյանի ձայնն է, ինչ որ պայմանավորվածություններ է ձեռք բերում։ Դուք շատ լավ գիտեք, չէ՞, ինչ ձևով կարող են, գիտեք, չէ՞։ Գիտեք, կարող են ու ընդունակ են, այս տականքները ընդունակ են։ Արհեստական բանականություն, ձայնը վերցրին, դրեցին, սկսեցին, չգիտեք ձևը։ Բոլորն էլ լավ գիտեն։ Ժողովուրդը դժգոհ եղնել Վարդան Ղուկասյանից, ինձ մի բան եկել է, որ հա, դժգոհ, հա, եթե ժողովուրդը տեսակ ինչ վիճակով չէին թողնա տանելու։ Իսկ ինչ որ կմնա, այս մեր ոստիկանները ռուսից էլ են պետար, թուրքից էլ են պետար։ Բայց Լենագանը միշտ էլ եղել է ռուսի կողմը ու պիտի լինի ռուսի կողմը։ Ու մեր սաղ Հայաստանը պիտի լինի։ Ով էլ որ մեզ ռուսամետի տեղ կդնի, ուրեմն ինքը թող հələ օդով, ջրով, ոտով, ինչով եշտա թող Եվրոպա եշտա։ Ինչ կա մեզ Եվրոպա եշտա։ Ռուսիական, միութենական պետությանը կողմ չեմ, Ռուսաստանի կողք եղնենք, ու վсё, որպեսզի չթուրքանանք։ Չէ, չի խաթարվում, չէ, չէ, չի խաթարվում, չէ, այսպես չի խաթարվում, սիկ ինչ է։ Անօրինականություն է, բալես։ Մի կրանք անգու ձենը դել կմբեսեն են, որ ես քեզի փող եմ խոստվել, դու էլ եմ ձեզ փող խոստվել, ձեներս նմանցեն են, պես բան եղել է, բայց։ Դուք չեք հավատում, այսինքն, որ այդ ձայնագրությունը, որը հրապարակվել է Վարդան Ղուկասյանի։ Ինչքան ժողովուրդ, ձեր ցավը տանեմ, տեսակ ինչքան ժողովուրդ ծեծ կերանք, դե, կայնած ենք, ծեծ կերանք, վերջը չենք թողնա, վերջը։ Ինչ ենք ելել եկել կայնի, խոչ սիրուն ես համար չի ելել եկել, Վարդան Ղուկասյանի համար, ես լիշն անձամբ Վարդան Ղուկասյանի համար ելել եկել։ Որտեղ նատուրի քաղաքի տղա է, քաղաքապետ, այս շենքը ինքն է սարքել։ Այս շենքը ինքը, իրանից հետո քանի քաղաքապետեր է, ինչ եղել Լենագան, ինչ եղել Լենագանի մասին։ Ձեր ցավը տանեմ, գնա, ասենք։ Օրինակ, որևէ կերպ հասնել նրան, որ արտահերթ ընտրություններ կրկին լինի։ ԿՊ-ն շանս ունի Գյումրիում։ Չէ, չունի։ Այս անգամ հաղթանակ։ Չունի, չէ, հեչ մի անգամ էլ չունի, չի տանի։ Չի տանի 100%։ 100%, ոչ մի ԿՊ չկա։ Սեր Լենագանն է, Լենագանն էլ իր համար, ար Երևանի չեն կարա զանա, բայց որ ստեց գնաց, ա Լենագան իր համար, իր վերջը վիբրը կկատարի, որ Վարդան Ղուկասյանն եղնի։ Համ փորձ ունի, համ քաղաքապետ եղել է, համ ամեն ինչով, ամեն ինչով։ Հետո մեր քաղաքի տղեկն է, տղեն է, մեր այդ հոգսերը ինքը գիտե այստեղած, հասկանաս, կը չեմ, Էջմիածինից կամ Ղապանից բերեն տնեն քաղաքապետ, հասկանաք։ Էսի բան չէ, վախեցնելով չէ, մենք մերը կերնենք, մենք մերը կենենք էլի Վարդան Ղուկասյանը։ Դուք տեսաք էլի վիճակը, որ քանի հատ ոստիկան ու դից ես մանրալիգից, արտիգից, то ես շատ գիտեմ ու դից բերեցին, որ ժողովրդավար չեղներ այդ մարդը, հեչ մարդ չէր գա կողքը կանի, հինգ հոգի չէ, տեսաք, չէ։ Ճիշտ է, կդորում ձեզ անք, բայց բան չկա։ Արդարության հիմննակը, բայց չի մահնա։ Հələ տեսնենք, մի կհավաքվենք, կրնանք երթանք Երևան, հələ տեսնենք էլի, տեսնենք ինչով կոորդինացիաներ կենենք։ Անպայման, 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 բա ոնց, բիճաստից։ Խոսքան ապրել եմ, սկանը չեմ ապրել, բայց մի մարդ ճիշտ ապրել, էլի չի կարելի։ Ինչով եք դուք պայմանավորում Գյումրու շուրջ նման օրինակ իրավիճակը։ Նախ Գյումրու թեմի առաջնորդ Միքայել Սրբազանին կալանավորել, դատապարտել։ Հա, ղեկավարներին կալանավորել, ստեղ մի գլխավոր մարդ չունենալ, ասենք հանկարծ իրանք ուզած իրանց մարդուն բերեն տնեն, ասենք քաղաքապետերի ու իրանցով 26 թվի ընտրությունները վզենան անցնին, բայց չեն անցնի։ Այս ամենը դուք 26 թվի ընտրությունների հետ եք կապում։ Մենագլիկ չէ, մենագլիկ չէ, ինչի մինչև Փարաքարին, Գյուզալամ տղուն ինչ երեցին։ Բայց գացան շատ պատովեք սեր, կուզեն բառն մոգոնեն օրենձ տանի թերթարան։ Բայց փաստերով, գսեն, հե, իմ ձենս կրնա համի նույնացնեն, որ ես ձեզի փող եմ խոստովի, կամ դուք եք ընձի, չէ, կրնա, ինչ չի կրնա, իր գվրելուս, հասկնաք։ Ինչու համար, ինչի, հասկնաք, քաղաքը ինքն իր համար կապրի, էշմարտու վնաշի տվե, այդ մարդը իր ջեբից պիլա քաղաքի վրա ծախսեր էր, այդ մարդը, հասկնաք, ոչ մի քաղաքապետի պես չեմ տեսել։ Հա, ամեն մարդը սխալ ունի, հա, անսխալ մարդ չկա։ Անսխալ մեկ Քրիստոսն էր, էն էլ մեզի համար մեռավ գնաց։ Այդ մարդը վեճը, ցաղն է, բայց այդ մարդը այս քաղաքի համար ինքան ունի երած։ Ոչ մեկը, ոչ մի քաղաքապետ Հայաստան, քանի հատ քաղաք կա, հաշվեք, այդ ոչ մի քաղաքապետ այդպես չի կարող այդ բանն անել, ինչ որ Վարդան Ղուկասյանը Գյումրիի համար էր, Լենագանի համար։ Շնորհակալություն, ստեսի։